Կարևոր ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է։ Մայիսի 9-ին Արևմտյան Հայաստանը նշում է Հյուրան ազգային սահմանադրության օրը։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովի 20-րդ նիստը 32 տարի առաջ Շուշին ազատագրվել է։ Հայ-ադրբեջանական սահմանազատման գծին 40 հատ սյուներ են տիրել։ Անահիտ Մանասյանը ժնև մասնակցել է Մարդու իրավունքների ազգային ինստիտուտների գլոբալ դաշինքի ամենամյա նիստին, հորինված պատմություն։ Մայիսի 9-ին նշմունք սահմանադրության օրը վերը Արևմտյան Հայաստանը պետականտոնացույցում կարևոր տեղ ունի։ Մայիսի 9-ը հայերին հետի իսկապես կարևոր օր է, որովհետև այդ օրը նշվելու է 1945 թվականի Ռուսաստանի հաղթանակը նացիստական Գերմանիայի նկատմամբ, 1992 թվականի Շուշիի ազատագրումը, 2016-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային սահմանադրության ընդունումը։ Հունվարի 10-ին արտահայտում է անկախպետություն ունենալի մեր կամքն ու վճռականությունը ու ազատության մեր պետության ծննդյան օրն է, իսկ մայիսի 9-ը նրա մասին է, թե հունց է կամ հունց պիտի ինի մեր պետությունը։ Հենց պետության մասին ընդհանրական ու ռազմավարական պատկերացումների մասին է սահմանադրությունը, պետության առանցքային մեխանիզմների գործունեության, մարդու ու քաղաքացու իրավունքների ու պարտականությունների մասին։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության սահմանադրության ներդրումն ոգին երկու բարձրագույն արժեքներ ունի՝ պետություն ու մարդ, իսկ սահմանադրությունը այս երկու արժեքների ներդաշնակության ու միասնության արտահայտությունն է։ Սահմանադրությունը մարդու ու քաղաքացու իրավունքների ու ազատությունների գլխավոր երաշխավորն է ու միաժամանակ յուրաքանչյուրից անհատական պարտքի գիտակցման պահանջատերը, որովհետև իրավունքն են ազատությունն ու անկախությունն ախ և առաջ բարձրագույն պատասխանատվությունը։ Մայիսի 8-ին Skype-ով Արևմտյան Հայաստանի ազգային ժողովին հերթական նիստն է իրել։ Նիստին վաղտո բացման խոսքով հանդես եկել Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյանը, ներկայացնել օրակարգը։ Օրակարգում Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի մշակույթի արվեստի ժառանգության ու գիտելիքների ազգային հանձնաժողովի նախագահ Արմեն Պետոյանի մասնակցությամբ խորհրդով քննարկվել են մի շարք նախապատրաստական հարցեր, մասնակցելու Կոմիտասյան Հայաստան խորագրաֆ Լեշմովին առաջիկա ամիսներին, մասնավորապես օգոստոս ու սեպտեմբեր ամիսներին։ Ազգային ժողովի նախագահը ներկայացրել է Zoom հանդիպում վերը մայիսի 9-ին իրել ժամը 10-ին կեսին Արևմտյան Հայաստանը ազգային սահմանադրության 8-րդ տարեդարձի թեմայով։ Նիստին վաղտը քննարկվան օրակարգային մի քանի արդիական հարցեր։ Արցախյան կռվեն տարեգրության մեջին ամենափայլուն ու ամենամեծ նվաճումը Շուշվա ազատագրումն է իրել։ 32 տարի առաջ մայիսի 8-ին գշերը ժամը 2:30-ից տրվել է Հարձակ մանհարամանը ու 4 ուղղությունով սկսվել է Բերդաքաղաք Շուշվա ազատագրումը։ Հարսանիքը լեռներում անվանումը ստացած Շուշվա ազատագրումը եզակի ռազմական գործողություն է իրել։ Անառիկ համարվող քաղաքը 4 անգյունյան շրջապատված այլ սարերով։ Շուշին լավ զինված ադրբեջանական կայազորը այլ պաշտպաններից համարյա 2500 զինվոր ու սպա։ Քաղաքի ազատագրումը սկսվել է մոտ 3000 հայ զինվորով։ Ռազմական պրակտիկայում ուժերի այդպիսի համադրությունը անհետացություն այլ, որովհետև նման դեպքերում հարձակվող կողմի անձնակազմը առնվազն 3 անգամ պիտի գերազանցե պաշտպանվող կողմին։ Պիտի նշենք, վեր հայկական անգյունը որակյալ ժամանակակից զենքի պակաս ունեցել։ Գործողության հրամանատար լեգենդար Արկադի Տեր-Թադևոսյան հիշողություններով նախատեսվել է սյալեր քաղաքը մտնել մայիսի 5-ին, բայց այդ օրը փիստյուն այլ կելի։ Եղանակային անոմալիան ստիպալա հայկական հրամանատարությունը գործողությունը իրականացնել մայիսի 8-ին։ Մայիսի 9-ին Լուսաբացին արդեն Բերդաքաղաքասուրբ Խազանչեսուս եկեղեցու ավերված գմբեթին ծածանվել իսալյալ հայկական դրոշը։ Ու անգամ 2020 թվականի Ադրբեջանի սանձազերծած ագրեսիվ պատերազմը Շուշվա օկուպացումը կայացի նսեմացն է 1992 թվականի մայիսի 8-ից 9-ի պատմական իրադարձությունների դերնանշանակությունը։ Հայ-ադրբեջանական սահմանազատման գծին Տավուշ Ղազա հատվածը արդեն 40 հատ սահմանային սյուն են տիրել, հայտնում են Արևելյան Հայաստանի կառավարությունն։ Հայաստանի ու Ադրբեջանի սահմանազատման գծին Իրան չափումների հիմնարար կոորդինատների ճշգրտման աշխատանքների շրջանակներում մայիսի 6-ի դրությամբ 40 հատ սահմանազատման սյուներ են տիրել։ Երկու երկրների փորձագիտական խմբերի գործերը շարունակվում են, ասված է հաղորդագրության մեջին։ Տավուշ ընթացող սահմանազատման գործընթացը ուղեկցվում է բողոքի ակցիաներով։ Բողոքող տավուշեցիներն հայտարարում են, որ իրենց հետ անվտանգային լուրջ խնդիրներ ստեղծում։ Արևելյան Հայաստանի իշխանությունը մինչդեռ պնդում է սահմանազատման անվտանգային ռիսկերը նվազում են։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդը հիշեցնում է, որ հայ ազգին հետ սահմանազատումը կարելի է անել միայն ազգությունների սկզբունքով, օբյեկտիվորեն հաշվի առնելով 1920 թվականից ի վեր Ադրբեջանի կողմից հայ խաղաղապնակության դեմ իրագործված ջարդերն ու հանցագործությունն։ Մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը ժնև մասնակցել է Մարդու իրավունքների ազգային ինստիտուտների գլոբալ դաշինքի ամենամյա նիստին։ Մի հաղորդագրության համաձայն դաշինքը հետևում է Մարդու իրավունքների ազգային ինստիտուտների գործունեության համապատասխանությանը Փարիզասկզբունքներին, ինչպես նաև նպաստում է Մարդու իրավունքների զարգացմանը պաշտպանությանը։ Մայիսի 6-ին տեղի են ունեցել Մարդու իրավունքների ազգային ինստիտուտների տարածաշրջանային ցանցերի ներկայացուցիչների ու Մարդու իրավունքների ազգային ինստիտուտների գլոբալ դաշինքի բյուրոյի հանդիպումներ։ Մասնակիցներ փոխանակվան լավագույն փորձով ու գիտելիքներով։
պաշտպանը ազգային ինստիտուտների եվրոպական ցանցի անդամ գործընկերներին հետ ձերբակալ հետագա համագործակցության վերաբերյալ մի քանի պայմանավորվածություն է ու պատրաստակամությունը հայտնել ակտիվ ներգրավեն նոր նախաձեռնություններին։ Նաև 6-ին կայացավ նաև մարդու իրավունքների ազգային ինստիտուտների եվրոպական ցանցի գլխավոր վեհաժողովի նիստը։ Քննարկման օրակարգում ընդգրկված էր մարդու իրավունքների պաշտպանությունը, իրավունքի գերակայությունը առնչվող մի շարք հարցեր։ Հայաթափման հայերին իրենց պատմական հայրենիքը մցեղասպանելի ու բռնի տեղահանության քաղաքականության հետ միասին Բաքուն շարունակում է տարածքային պատմական ու մշակութային հավաքնությունների քաղաքականությունը հայ ժողովրդի պատմական հայրենիքին մշակութային ժառանգության նկատմամբ։ Սրանք անընդունելի գործողությունների ամբողջությունն, որոնց նպատակը հայկական հետքի բնաջնջումն է։ Western Armenia TV-ի մխելը հետ արձանագրալով էր Բաքուն մեջան պատմությունը հորինում ու թիրախավորումը Արևմտյան Հայաստանին։ Տեսություն են անդադ ամրապնդելով իրենք ուզումն Արևմտյան Հայաստանին հավասարվին, բայց Արևմտյան Հայաստանը ունեն դարամիա պատմություն ու մշակույթ։ Զորավ 100 տարեկան տարած Ադրբեջանը Օսմանուհին հավակնություն ունենա հինչ պատմություն կերտած պետությունը ունե։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտես քանն ենք նախատեսալ շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։